Երևանի Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի մոտակայքում մարտի 4-ին տեղի ունեցած սպանությունների քրեական գործը Հայաստանի քնչական կոմիտեի լրատվական ծառայության փոխանցմամբ ուղարկվել է գլխավոր տվյալխազություն։ Մեր տեղեկություններով գործն արդեն ուղարկվել է ազգային անվտանգության ծառայության քնչական վարչություն։ Քնչական կոմիտեից երկիրն այսօրը տեղեկացավ, որ չնայած կարճ ժամանակահատվածին քնչական խումբը զգալի աշխատանք է կատարել։ Հարցաքննվել են մի քանի տասնյակ մարտիկ, պարզվել են մի շարք հանգամանքներ, սակայն նախաքննության շահերից ելնելով այս փուլում այլ մանրամասներ հրապարակել չեն կարող։ Հիշեցնեմ, որ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի մոտակայքում հնչած կրակոցների հետևանքով սպանվել են 1972 թվականին ծնված Լևոն Ղազարյանը, որը ավելի շատ հայտնի է 3-րդ Մասիլյովի կանոնով, նրան միշտ ուղեկցող և շատ մտերիմ հարաբերություններ ունեցող 1980 թվականին ծնված Դրաստամատ Թադևոսյանը և Մեսրոպ Մելիքյանը։